Ավարտով առևտուրանող եւ հետվճարի ծրագրից օգտվող կենսաթոշակառուների թիվն ավելացել է, հայտնում են աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունից։ Հետ վերադարձվող գումարը հասել է ամսական 529 միլիոն դրամի։ Ծրագրի շահառու կարող են դառնալ ոչ միայն կենսաթոշակառուները, այլև պարբերական վճար ստացող մյուս քաղաքացիները, որոնք վճարումներն անում են անկանխիկ եղանակով եւ ծրագրի գործընկեր 6 բանկերից մեկի հաճախորդ են։ Կենսաթոշակառուների թիվը շուրջ 560 հազար է եւ նրանցից ստանում են կենսաթոշակ 400 եւ ավելի հազար կենսաթոշակառուներ անկանխիկ եղանակով, նպաստառուների թիվը շուրջ 70 հազար է եւ 50 քանիսն են ստանում անկանխիկ եղանակով։ Դրանք մոտավորապես տոկոսները նույնն են։ 2022 թվականին այդ 5-6 ամիսների ընթացքում վճարվեց շուրջ գումար ծախսվեց այդ ծրագրի համար շուրջ 800 մի փոքր ավել միլիոն դրամ։ Այս տարվա դրությամբ 2023-ի դրությամբ արդեն իսկ կառավարության կողմից ամսի 26-ին կառավարության նիստին ևս 1.8 միլիարդ հատկացվեց այս ծրագրի համար։ Տեղեկացնեմ, որ այս տարվա ընթացքում մեր ծախսը կազմելու է շուրջ 5 միլիարդ դրամ։ Այս տարի արդեն իսկ վճարվել է 3.6 միլիարդ, իսկ ծրագրի մեկնարկից մինչև օրս հետ է վերադարձվել շուրջ 4.5 միլիարդ դրամ։ Նախարարությունը դիմումները ստացել նաև պետական և մասնավոր սեկտորի աշխատողներից, որոնք ևս ցանկանում են միանալ քեշբեքի ծրագրին։ Օրինական ճանապարհով Որս Սևանում մեկնարկել է ՍԻԳ-ի արդյունագործական ձկնորսության աշնանային շրջանը։ Ի սկզբանե նախատեսված սահմանաչափը 300 տոննա էր, սակայն ուսումնասիրությունների արդյունքում պարզվել է, որ ձկան պաշարը թույլ է տալիս լրացուցիչ որս կատարել՝ ևս 300 տոննա։ 262 անհատ ձկնորս հայտ է ներկայացրել Սևան ազգային պարկի 7 կազմակերպություն 432 ձկնորսով շրջակա միջավայրի նախարարություն։ Հայտի հաստատումից և պաշարների բաշխումից հետո ձկնորսները սկսում են Որսը պայմանագրով սահմանված վայրերում։ Սևան ազգային պարկի հայտնում են կա 25 որսատեղի, այնտեղ հսկողությունը 24-7 ռեժիմով է իրականացվում։ Ընդհանուր կենսազանգված եմ, ուրեմն 17 թվականին եղել է 2200 տոննա, իսկ եթե հիմա համատում ես, հիմա դարել արդեն 4700 տոննա, տարբերություն արդեն տեսակրկնակի անգամ ավելանում է։ Հավանականություն կա, որ 1-2 տարի հետո 300 տոննան արդեն դառնալու 600 տոննա, հետո կդառնա 900 տոննա, հետո կդառնա արդեն 1000 տոննա։ Մարտունի խոշորացված համայնքի Վարդենիկ բնակավայրում ընթանում են 4600 մետր ընդհանուր երկարությամբ 4 փողոցի տուֆով սալիկապատման աշխատանքները։ 284 միլիոն դրամ պայմանագրային արժեքով սուբվենցիոն ծրագիրը մեկնարկել է 2021 թվականին։ Սալիկապատումն այնքան էլ արագ գործ չէ, որքան ասֆալտապատումը, ասում է շինարարը, վստահեցնելով, որ աշխատանքները կավարտեն սահմանված ժամկետում։ Լոնդոնի և Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի հունվարի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ աճել է 0.4%-ով, կազմելով բարելի դիմաց $85.32։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի դեկտեմբերի մատակարարումների ֆյուչերսային գինն աճել է 0.6%-ով, կազմելով բարելի դիմաց $81.53։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ նոյեմբերի 1-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 402 դրամ 39 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 424 դրամ 48 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 33 լումա։